մնանք։ Բայց Պողոս առաքյալը այստեղ ինձ ու քեզ դիմում է ուրիշ ձևով։ Ասում է սրանից հետո այսուհետև։ Ինքը դիմում է նոր ապաշխարած Եփեսոսի եկեղեցուն։ Նոր քրիստոնյա դարձած, ասում է այսուհետև եղբայրներ։ Մի անգամ էլ կարդամ, հա։ Զորացեք Տերով եւ նրա զորության կարողությունով։ Եվ Աստծո սպառազինությունը հակեք, որ կարող լինեք սատանայի հնարքներին հակառակ կենալ։ Ասում է ուժեղացեք, ոչ թե որ այս աշխարհին հակառակ կենաք, այլ որ սատանային հակառակ կենաք։ Գիտես, քրիստոնյաները շատ հաճախ ուժեղանում են, որ աշխարհին հակառակ կենան։ Ուժեղանում են, որ սենց ասեմ, տղաս պարապի, որ հանգարց դպրոցում ցած են ընկերները։ Ես հարստանամ, որ հանկարծ բարեկամների մեջ ինձ թույլի տեղ չդնեն, չստացված մարդու տեղ չդնեն, ուժեղանամ, հա, ֆինանսապես։ Պաշտոնի անցնեմ, որ սկսեն ինձ իմ հետ հաշվի նստել։ Գիտես, աշխարհի համար էս նորմալ է, բայց ոչ հավատացյալի։ Հավատացյալի համար պայման է տալիս, ասում է ուժեղացեք Տերով, որ կարողանաք սատանայի հնարքներին հակառակ կենաք։ Ու որպեսզի մարդը հասկանա ինչ է ասում, որպեսզի կոնկրետ ուղերձը Տեր խարցնի Պողոսը, սրանով չի սահմանափակվում։ Գիտեք ինչ է ասում հաջորդ խոսքում։ Որովհետև մեր պատերազմը Արոնի ու մարմնի հետ չի։ Բացում է, հա, իր ասածը։ Ասում է ժողովուրդ, ուշքի արեք։ Մենք այս աշխարհի հետ կռիվ չունենք անելու։ Մենք այս աշխարհի հետ ոչ մի կռիվ չունենք անելու, սիրելիներս։ Մենք այս աշխարհին ոչ մի բան չունենք ապացուցելու։ Բայց ցավոք սրտի շատ հաճախ փորձում ենք մեր հարևաններին ինչ-որ բան ապացուցենք, փորձում ենք մեր հասակակիցներին ինչ-որ բան ապացուցենք։ Մանավանդ գիտես ինչն է ցավալի, երբ որ քրիստոնյաները փորձում են իրանց հասակակիցներին, երիտասարդ քրիստոնյաները մանավանդ, ապացուցեն, որ մենք ձեզնից մեկն ենք։ Մենք է ձեր նման ենք։ Հա մենք տարօրինակ չենք։ Չէ, սիրելիս, ես նորություն ունեմ քո համար, դու տարօրինակ ես իրանց համար։ Ու տարօրինակ է պիտի մնաս։ Նորմալ չի, որ իրանք մտածեն, որ դու իրանցից մեկն ես։ Երբ որ սկսեցին իրանք մտածել, որ դու իրանցից մեկն ես, քեզ դիսկոտեկա են հրավիրելու, քեզ արաղի սեղանի շուրջ են հրավիրելու, քեզ ստեղ են հրավիրելու, ընդեղ են հրավիրելու, որովհետև դու իրանցից մեկն ես։ Ընդհակառակ, իրանք տենց տեղեր գնալուց պիտի ասեն, արեք գախնի գնանք, հանգարց այն տարօրինակը չիմանա, որովհետև վրեքս կխոսա։ Ա դու որովհետև դու այն օրից որ ասել ես Հիսուսն է իմ Տերը, դու տարօրինակ ես։ Այս աշխարհի համար դու տարօրինակ ես, լավն ես, բայց իրանց համար տարօրինակ ես։ Էլ իրանցպես հիմար կատակներ չես անում, իրանցպես հայոյություններ չես անում, իրանցպես չես անեցում, չես խափում, դու տարօրինակ ես իրանց համար։ Ու շատ լավ է որ դու այս աշխարհի համար տարօրինակ ես։ Ինչքան այս աշխարհի համար տարօրինակ ես, այնքան երկնքի համար հարարազատ ես։ Հա, այնքան երկինքը նայում ասում է, ես իմ բաժինն է, իմ կտորն է։ Ամեն։ Պողոսը բացում է այստեղ, ասում է, եկեք մի քիչ ավելի բացեմ։ Ասում է, մեր պատերազմը Արոնի ու մարմնի հետ չի, այլ իշխանությունների, պետությունների հետ, այս աշխարհին խավարի աշխարհակալների հետ, այն չար հոգիների հետ, որ երկնավորների մեջ են։ Մեր պատերազմը Արոնի ու մարմնի հետ չի։ Սիրելիներս, քանի դեռ ես ու դու կռիվ ենք անում Արոնի ու մարմնի հետ, մենք չենք կարա կռվենք չար հոգիների հետ։ Քանի դեռ դու քո կյանքով կռիվ ես անում Արոնի ու մարմնի հետ, դու հայացքդ դիմացը տա։ Դու չես կարա այնտեղ կռիվ անես։ Քո ուշք ու միտքը ստեղ է։ Այս ինչի հետ հարց ունեմ, այն ինչի հետ ներելու խնդիր ունեմ, այն ինչին պատասխան տալու խնդիր ունեմ, այն ինչին ապացուցելու ունեմ, որ ես լավն եմ, այն մեկին ապացուցելու ունեմ, որ ես խելոք եմ, այն մեկին էլ ապացուցելու ունեմ, որ ես էլ կարամ փող աշխատեմ։ Որ էլ սաղ բարեկամներով չասեն, դու չես կարողանում գումար աշխատես, քո մոտ չի ստացվում։ Ու ամբողջ կյանքը նվիրում է ինչ որ մեկին բան ապացուցելուն, ինչ որ մեկի հետ կռիվ անելուն, ինչ որ միտեղ ցույց տալու, որ տեսեք, ես էլ եմ կարողանում մի բան անեմ։ Ասում է, մեր պատերազմը Արոնի ու մարմնի հետ չի, սիրելիս։ Քանի դեռ ես ու դու մարմնի ու Արոնի հետ կռիվ ենք անում, ժամանակ չի մնում չար ոգիների հետ կռիվ անենք, որ երկնավորների մեջ են, ստեղից վերև։
Երկրորդ երկնքում, հա, մեր երևացող երկնքից մի քիչ վերև չար ոգիներ կան լիքը։ Ուստեղել են իրանք։ Մեր կռիվը իրանց հետ է։ Հա, մեր կռիվը իրանց հետ է, բայց սատանան գիտես ինչ է ուզում անի։ Իմ ու քո հայացքը միշտ բերում է երկրի վրա։ Բերում է երկրի վրա, որ քո հայացքը կդրի ինտեղից։ Իսկ երբ որ դու ստես կռվում, քո հիմնական թշնամին դեմիդ հարևանը չի, հարևան երկիրը չի։ Քո հիմնական թշնամին ընդ է չար ոգիներն են։ Քանի դեռ քո հայացքը կռիվդ երևացող թշնամու դեմ է, գիտես ինչ է տեղ ունենում։ Դու սրա հետ կռվում ես, հիմնական թշնամին էլ ինչ ուզում քո գլխին սարքում է։ Որովհետև դու իր հետ ոչ կռվի մեջ ես, ոչ էլ պաշտպանված ես իրանից, որովհետև հայացքդ երևացող արհեստական թշնամին է, որ սատանան սարքե դրել է դեմդ։ Այդ թշնամին կարա մարդ լինի, կարա երկիր լինի, կարա չգիտեմ ով լինի։ Կարա երկրի նախագահ լինի անգամ։ Ու դու կռվում ես ու խնդիր։ Դու ստեղ կռվում ես, ոնց որ դու սկսում ես հաղթել։ Որտե այդ լավացել է արդեն տուն ես առել ու մորքուրի տղուն արդեն Ինչ մեկ ինչ էր ասում, ես իմ արջի դառնա։ Մի օր հրավիր եմ մեր տուն կոֆե խմելու, տենա ինչ եմ դառել։ Երբ որ դու կռվում ես, չես տեղ, դու բաց ես նրա համար, որ քեզ հարձակվի։ Ոնց որ դե գործերդ լավացել է, բայց ընտանեկան խաղաղություն ուտա կորե։ Ոնց որ դե գործերդ լավացել է, բայց մի տեսակ թմրել ես։ Ոնց որ դե գործերդ լավացել է, բայց սկսել են մեղքեր դուրդ գան, չես հասկանում, ես խի ասենց։ Որովհետև ստես կռվում, ընդեղից ինչ ուզում անում են քո հետ, որովհետև հայացքդ էս երկրի վրա է։ Հայացքդ էս երկրում ինչ որ բան, ինչ որ մեկին ապացուցելու, ինչ որ բան, ինչ որ մեկին պատասխանելու վրա է։ Պողոս առաքյալն ասում է, լսեք, մեր պատերազմը մարմնի եւ արյունի հետ չի, այլ չար ոգիների հետ է։ Ու հետո մի անգամից շուռ է գալիս, ուղղություն է տալիս մեզ 13 խոսքում, գիտեք ինչ ասում, սրա համար Աստծո սպառազինությունը հառեք, որ կարող լինեք հակառակ կենալ չարության օրումը եւ ամենը կատարելով հաստատ կանգնել։ Աստծո սպառազինությունը հակեք, այսօր սպառազինության մասին եմ խոսելու, ասում Աստծո սպառազինությունը հակեք, որ կարողանաք, գիտեք ինչ անեք։ Մի հատ էլ կարդամ, հակառակ կենալ չարության օրումը։ Չար օրը կարողանաք հակառակ կենաք։ Գիտես, ավելի չար օր ես չգիտեմ, էլ ինչ կարա լինի, քան այս օրերն է։ Սրանից չար օրեր ես չգիտեմ, էլ ինչ կարա լինի, էլ ավելի պիղծ էլ ինչ կարա լինի, ավելի չար ու դաժան էլ ինչ կարա լինի։ Աշխարհը այնքան է դաժանացել, այնքան հեռու չգնանք, մի ամիս առաջ տեսակ, մի ամբողջ ազգ, մի քանի ազգով որոշել էին ոչնչացնեին, աշխարհը ձեն չանեց։ Ամիս ու կես մենակ բան էր, հորդորում էր, խորհուրդ էր տալիս այդից, արհեստական։ Գիտես ինչի, որտեվ աշխարհը լրիվ է չարացել։ Այսօր ավելի չար, քան երբևէ չի եղել աշխարհը, քան որ այսօր է։ Ասում է, հաստատ կանգնեք, որ կարողանաք հակառակ կանգնել, հակառակվել չար օրումը եւ հաստատ կանգնած մնալ։ Այսօրվա խոսքը գիտեք ոնց եմ վերնագրել ես։ Ոնց դիմանամ։ Պողոս առաքյալը ստեղ խոսում է ու թվարկում է սպառազինությունները, ինչ հագնես, ոնց զինվես, որ դիմանաս։ Բայց հիմնական բառը ստեղ, հիմնական իմաստը ոչ թե սպառազինությունն է, հիմնական այդ բանալի բառը գիտես որն է, ոնց կանգնած մնաս, հաստատ կանգնած մնաս։ Գիտես ցանկացած մարզաձևում, ցանկացած պատերազմում կարևոր բաներից մեկը գիտեք որն է, որ մարզիչը կամ զինվորական ղեկավարը սովորացնում է զորքին կամ էլ մարզիչը իր մարզիկներին։ Ասում է կանգնած մնա, չընկնես, դիմացի, ամեն ինչ արա, որ կանգնած մնաս, հանգարց չընկնես, որ ընկնես, կընկնես արդեն վերջ, ընկած ես, քեզ հեշտ է գցել, արդեն հաղթելը։ Հա, բոքսի մեջ մենակ ասում է կանգնած մնա, դիմացի հետ հարվածներին, ամիսներով կանգնացնում են այդ խեղճերին խփում են գլխներին, որ հարվածի դիմանան, որ սովորեն հարվածի դիմանալ, հա, որը որ շատ սխալ բան է, ընդհանրապես բոքսը իր էությամբ իմ համար սխալ բան է, այդքան մարդու գլխին խփելը ճիշտ բան չի, բայց դա առանձին թեմա է, չխոսանք։ Շատ մեծ խնդիրներ է դա բերում հետո։ Բայց ինչ է ասում է
հաստատ կանգնած մնաք։ Ու այսօր գիտես քրիստոնեության մեջ մի հատ մեծ խնդիր կա։ Այս մոտ 30 տարվա քրիստոնեական կյանքի մեջ շատ ընկած եղբայրներ ու քույրեր եմ տեսել։ Շատ ընկած ու տարբեր բարձրություններից։ Անկամ նենց բարձր տեղերից, որ մտածում ես տեից չեն ընկնում։ Պողոս առաքյալը խորհուրդ է տալի, ասում է, չարորում ենք ապրում, սատանան էլ քնած չի, ինքը մեր հետ կռիվ է անում։ Ասում է, եթե դու չկարանաս, հաստատ կանգնած մնաս, կործանումդ գալու է։ Ու իսկ որպեսզի հաստատ կանգնես, ինչ ասում, Աստծո սպառազինությունը հագի։ Հավատա ինձ, չեմ ուզում անուններ, օրինակներ բերել, որովհետև չեմ ուզի ինչ-որ մեկին ճանաչես, ինչ-որ մեկին հաշվարկես, թե ում մասին եմ խոսում, բայց այնքան դաժան տեսարան է, երբ որ տեսնում ես ընկած քրիստոնյա ու խորը ընկած։ Ինչի, որովհետև հաստատ չի կանգնե։ Ինչի, որովհետև մի քիչ թուլացել է, ինչի, որովհետև մտածել է, որ ինքը մի քիչ շատ ուժեղ է, ինքը կդիմանա ամեն խնդրի, ինքը հատուկ օծված է, ինքը իմաստուն է, ով ընկնի, ընկնի, ես չեմ ընկնի։ Գիտես ինչ ասում Կորինթացիս առաջի Կորինթացիս թղթի 10-րդ գլխում Պողոս առաքյալը։ Ուրեմն ով որ համարում է թե հաստատ կանգնած է, թող զգույշ լինի, որ վայր չընկնի։ Տեսեք ինչ ասում Պողոսը։ Ով որ մտածում է, որ ինքը տենց սուպեր քրիստոնյա է, թող զգույշ լինի, որ վայր չընկնի։ Որովհետև սատանան գոռոզ, հպարտ, հանդուգն, կողքդ կանգնած ամեն րոպե։ Ոնց անենք, ոնց դիմանանք, հա։ Մարկոսի ավետարանում 13-րդ գլխում Հիսուսն ասում է. բոլորից կատվեք իմ անունի համար։ Բոլորից կատվեք իմ անունի համար, կատեն ձեզ, բայց ով որ մինչև վերջ դիմանա կապրի։ Ով որ մինչև վերջ դիմանա կապրի, դա պատահական խոսքեր չի։ Իսկ Մատթեոսի 24-ում ասում է նույն բանն ասում մի քիչ ուրիշ ձևով։ Այնտեղ էլ ասում է անօրենությունը փշատանալու պատճառով ոմանց ծերը կսառի։ Բայց ով որ մինչև վերջ դիմանա կապրի, երի նույն բանն ասում, սկզբից ուրիշ կոնտեքստի մեջ, հա։ Բայց իմաստը գիտեք ինչի մեջ է, ասում է ով որ մինչև վերջ դիմանա կապրի։ Արի ստեղից հետ գանք։ Գիտեք ինչա նշանակում։ Ով որ մինչև վերջ չդիմանա չի ապրի։ Ով որ մինչև վերջ չդիմանա չի ապրի։ Դե լավ էր ոնց որ, բայց վերջում չդիմացա, ես ինչ արեցի։ Վերջում չդիմացա, այս քայլին դիմեցի։ Հա որոշել էի սուտ չխոսամ, բայց ընենց պետք էր ինձ այդ րոպեին այդ սուտը, որովհետև միլիոն ռուբլու հարց էր։ Չդիմացա, մեջով անցա։ Եթե հետ են գալիս, էս անշանակում։ Ասում է ով որ մինչև վերջ դիմանա կապրի։ Ով որ մինչև վերջ չդիմանա, նշանակում է չի ապրի։ Ոնց մնանք կանգած սիրելիս, ոնց դիմանանք։ Եվ խոսքը գիտեք ուղեցույց է տալի, նախ ասում ամենակարևորը այս ամեն ինչի մեջ քո կանգնած մնալն է։ Սիրելի հավատացյալ, որ դու կանգնած մնաս, որովհետև քեզ փոթորիկ ամեն կողմից գալու է ամբողջ կյանքիդ ընթացքում։ Քեզ սատանան նետերը շպրտելու է ամեն շաբաթ, ամեն օր, հա։ Դրանդ առաջ ինչ ասում Աստված Կայանին, մեղքը դրանդ առաջ չոքած է։ Դրանդ առաջ ամեն դուրս գալուց բարևում ես, բարև։ Դեմդ կանգնած է։ Չես կարա չհանդիպես իրան, բայց դու իշխի իրա վրա, հա, Կայանին ասում Աստված։ Եվ Պողոս առաքյալը ստե բացատրություն է տալի, ասում է, լսեք, կարևորը ձեր դիմանալն է, որ կանգնած մնաք, հանգարտ չընկնեք, ու որպեսզի կանգնած մնաք, ասում է, արեք ես ձեզ ասեմ ինչ շորեր հագնեք։ Արեք ձեզ բացատրեմ, որ շորերով կարաք կանգնած մնաք։ Պարզ բան է, գիտեք, Աստծո սպառազինությունն է, այս մասին ես չգիտեմ, երևի չեմ քարոզել մոտակա 15 տարին, հա, բայց այսօր ուզում եմ խոսամ սպառազինության մասին։ Աստծո սպառազինությունը, որը որ կարաս դիմանաս ու չընկնես։ Մի մտածի, դե ես իմ համար չի, ես կրոտոյ քրիստոնյա եմ։ Նոր կարդացի, ասում որ մտածում որ ինքը ուժեղ է, թող զգուշ լինի, հա, որ չընկնի։ Եվ առաջինը ինչի մասին խոսում է, հա,
Պողոս Առաքյալն ասում է, արդ հաստատ կանգնեք մի անգամ էլ է շեշտում։ 14-րդ խոսքում տեսեք, ինքը արդեն երկրորդ անգամ շեշտում է։ Արդ հաստատ կանգնեք ձեր մեջքերը ճշմարտությամբ գոտևորված։ Առաջի բանը ինչի մասին ասում է գոտևորվեք ճշմարտությամբ։ Ճշմարտություն բառը։ Գիտես, ճշմարտությունը քո կարծիքը չի։ Ինչքան ես լսել, որ մեկ ասում է ես ճիշտ եմ, ես տենց եմ մտածում ու ես ճիշտ եմ։ Ճշմարտությունը քո ու իմ կարծիքը չի։ Ճշմարտությունը հարևանիդ կարծիքը չի, կողքիդ նստողի կարծիքը չի։ Ճշմարտությունը պետությանդ կարծիքը չի։ Ճշմարտությունը այնտեղ հանցագործ աշխարհի կարծիքը չի, չէ՞, լսել եք, ասում են մի հատ ճիշտ կա։ Երիտասարդ ժամանակ մենք շատ էինք այնպես բաներ խորհում։ Մի հատ ճիշտ կար, ու այդ ճիշտը նենց ճիշտ էր, որ հետո լսում էր դառնում էր խայտարակություն։ Մի հատ ճիշտ կա։ Ճշմարտությունը, գիտես, գիտական աշխարհի կարծիքը չի, իրանք էլ իրանց ճիշտ ունեն։ Հա? Գիտական աշխարհն ասում է, այս ամեն ինչ առաջացել է ոչ մի բանից, մի հատ պայթունից։ Ամեն մեկը իր ճիշտը ունի ու մտածում է, որ դա է ճշմարտությունը։ Գիտեք, ամեն մեկը իր համար ճշմարտություն է ստեղծել ու իր նման մտածողներին հավաքում ասում արեք իրար հետ մենք մի հատ ճշմարտություն ունենք։ Մենք բոլորովս այսա ենք ճշմարտության մեջ։ Գիտես, անգամ ամեն վարսավիր իր ճշմարտությունը ունի, նկատել եք։ Նկատել եք վարսավերը մեզ վարսավիրի կտրած մազերին ինչ ասում, լավ չեն կտրել։ Մի քիչ ծուռ են արել։ Ֆենասն էլ էսին։ Արի ես անում եմ։ Այդ նույն մարդը անում է այդ նույն մարդու մազերը կտրում է, այն հին վարսավիրանայում ասում է, «Էսով է քեզ խուզել»։ Նկատում եք ամեն մեկ իր ճշմարտությունը ունի։ Այսօր ամեն մի բացի հեռուստատեսությունը կտեսնես ամեն մի ապրանքի ներկայացուցիչ, որ գովազդում է, իր ճշմարտությունը ունի։ Մենք ամենալավն ենք, որովհետև մենք ճիշտ ենք այս հարցին նայում։ Ամեն մեկտեղ իր ճշմարտությունը կա, բայց Հիսուսը որ եկավ ասեց ես եմ ճշմարտությունը։ Շատ մանմի երեք։ Եթե ուզում եք ճշմարտության մեջ լինեք, ինձ գտեք։ Ես եմ ճշմարտությունը։ Տեսեք, Պողոս Առաքյալը նկարագրում է զինվորը, որ կանգնած է ու չի ընկնում։ Արյունի ու մարմնի հետ կռվող զինվորը չէ։ Երկնային զինվորը, որ երկնքում է հարցեր լուծում։ Առաջինը ասում է գոտին ճշմարտության, այսինքն երբ որ քո ճշմարտությունը այդ Հիսուսն է։ Հա, ես մտածում եմ, որ այս իրավիճակում ճիշտ կլներ, այս մարդուն լավ ամոթանք տայի։ Բայց Հիսուսի ճշմարտությունն ասում է ներեք ձեր թշնամիներին, օրհնեցեք ձեզ անիծողներին, հա։ Տեսեք, փոխվում է, չէ՞ արդեն։ Շատ հաճախ իմ ճշմարտությունը ուզում է դիմացինից ծեծեմ, հավատա ինձ։ Մեկ-մեկ մարդկանց հետ խոսում եմ, ասենք 10 տարվա քրիստոնյայի հետ խոսում եմ, այնպես բան ասում, որ հələ ինչի չի կարում ինքը բաժանվի, հա, հələ ինչի չի կարում դուրս գա, ուզում եմ ծեծեմ։ Հա, իրոք ուզում եմ ծեծեմ իմ ճշմարտությունով։ Բայց գիտես ինչ, ես իրավունք չունեմ իմ ճշմարտությունով շարժվեմ։ Ես պիտի շարժվեմ Հիսուսը, որովհետև ինքն է ճշմարտությունը։ Ասում է առաջի բանը ինչը ձեզ կօգնի, դա ճշմարտության գոտիով գոտևորվեք։ Երկնային ճշմարտությունը սիրելիս փրկում է մեզ։ Մենք պիտի բռնվենք Հիսուսի ճշմարտությունից։ Մնացած կարևոր բան եմ ուզում ասեմ քեզ։ Մենք ունենք մի հատ ճշմարտություն, դա Հիսուսի ճշմարտությունն է։ Մնացած բոլոր ճշմարտությունները սատանայից են ու դիվային։ Մնացած բոլոր ճշմարտությունները ինչ ուզում է լինի։ Շատ հաճախ ենք, չէ՞ լսում քրիստոնյաներից։ Ճիշտ է, Աստծո խոսքը սենց է ասում, բայց ես մտածում եի, որ սենց պետք է անեմ ու տենց էլ արեցի։ Բրտավ, մտել ես դիվային տարածք, որտեղ դուրս ես եկել ճշմարտությունից, իսկ եթե դուրս ես գալի ճշմարտությունից, ուր ես ընկնում, բարի գալուց ստություն։ Ամեն անգամ, երբ որ դու փորձում ես երկնային ճշմարտությունից դուրս մի բան անես, դու ընկնում ես սատանայի ձեռները։ Ընկնում ես իր դաշտը, ասում է, հա բալ ես արա։ Ճիշտ ես։ Հա իհարկե դու ճիշտ ես։
Հա, գիրքը ճիշտ է, Աստվածաշունչը լավն է, բան չունեմ ասելու, ճիշտ է, բայց այս իրավիճակում դու ճիշտ ես։ Էսի յուրահատուկ իրավիճակ էր, ախր դուք չեք, այնքան են ինձ ասում մարդիկ, ախր չես պատկերացնում, էսի յուրահատուկ իրավիճակ էր։ Ստե մենակ այս կօգներ։ Ու ասում եմ մի բան, որ այս ճշմարտությունից դուրս է։ Պարզ հասարակ խոսքերը, հա, Հիսուսի խոսքերը, ես եմ ճշմարտությունը, ես եմ ճանապարհը, ով ինձնով չի գնում, գողա ու ավազակ։ Ես եմ դուռը, ով ինձնով չի մտնում, գողա ու ավազակ։ Պարզ է, չէ՞։ Ուրիշ ճշմարտություն չկա Աստծու մոտ։ Երկրորդը ասում է 7 բան աստեղ ասում, հա, ինչ հագնես, ոնց շարժվես։ Երկրորդը ինչի մասին ասում է Պողոս առաքյալը, տեսեք, գոտևորված ճշմարտությամբ եւ արդարության զրահը հագած։ Արդարության մասին է խոսում։ Զրահը պետք է լինի արդարությունը։ Գիտես, դժվար է այս անարդար աշխարհում արդար ապրելը։ Դժվար է, հավատա ինձ։ Շատ դժվար է։ Սատանան առաջարկում է քեզ հեշտ ապրելով, հեշտ ապրել, հա, ինքը առաջարկում է քեզ խաբել, ֆրացնել, բանը հավատացյալների բանը ֆինիշիզմն է։ Ես չխաբեցի, պրոստը մի քիչ ուրիշ ձևով ներկայացրեցի։ Ամբողջ ճշմարտությունը չէ, ես կողքից եկա։ Ֆրացրեցի իմ ուզածին հասնելու համար։ Այսօր աշխարհում հեշտ է գումարել աշխատել, հեշտ է ընտանիքել կազմել, հա։ Գիտեք, եկեղեցում այնքան հեշտ է, եթե քեզ մի աղջիկ է դուր գալիս, ու դու երիտասարդ տղա ես, այնքան հեշտ է ու գալ ասել, լսի, Աստված ինձ ասեց, որ դու իմ կեսն ես, պետք է ամուսնանանք իր հետ ու երջանիկ լինենք։ Այդ խեղճ աղջիկներ գնաց, գլուխը խփեց պատերին, խառնվեց իրար, ոչ սիրում է, ոչ ուզում է քեզ նայի, բայց Աստված ասել է, ինչ անեմ։ Այնքան հեշտ է խաբել տանել տուն այդ աղջկան։ Հեշտ է, հա, հավատացյալ մի ամիտ աղջիկ է, խաբեցիր տարար, բա հետո։ Հեշտ է այս աշխարհում ստով անարդարությունով առաջ գնալը։ Ստե սրա ճանապարհը կանգնացնես քոնը առաջ տանես, ստե սրանից առաջ անցնես, ստե այս հարցը սենց դες ստե ծածկես, ինչ որ պետք էր բացահայտելներ, որ չերևա։ Հեշտ է տենց ապրելը, բայց ով ասե, որ քրիստոնյա լինելը հեշտ գործ է։ Քրիստոնյա լինելը շատ դժվար գործ է, սիրելիս։ Շատ դժվար կյանք է քրիստոնյայի կյանքը։ Ես ավելին քեզ ասեմ, քրիստոնյայի կյանքով ապրելու համար կապ չունի։ Աղջիկ ես, տղա ես, քույր ես, թե եղբայր ես, քրիստոնյայի կյանքով ապրելու համար մինիմումը պետք է տղամարդ լինես։ Մինիմումը։ Եթե տղամարդ չեղար, չես կարա քրիստոնյայի կյանքով ապրես։ Հա տղամարդկությունն է պետք է, ոչ թե սեռական տղամարդությունն է, դա, չգիտեմ, մուսկուլներ ունենաս, հա, մկաներ, տղամարդությունն է պետք ներքին, որ ինչ ուզում ա լինի, ես արդարությունով եմ ապրելու, որովհետև Հիսուսն է իմ արդարությունը։ Հա, ինչից ուզում եք կպեք, ամեն։ Ամեն։ Ինչից ուզում եք կպեք, իմ արդարությանը հանգարց չկպնեք։ Չգաք ասեք խաբել ես։ Չգաք ասեք սենց ես անում։ Հա, ասում է արդարության զրահը հագեք։ Հա, որ արդարություն, որ ոչ մեկ չկարողանա գա ասի, հա, բայց նենց մի երկու բան եմ լսել քո մասին, հա։ Արդար ապրելը շատ թանկ է, սիրելիս։ Մատթեոսի ավետարանում 5-րդ գլխում Հիսուսն ասում է. Երանի նրանց, որ ծարավ ու սոված են արդարության։ Բոլորս էլ լավ հասկանում ենք, մեր բառերով ասում, բոլորս էլ լավ հասկանում ենք ինչա նշանակում ծարավ լինես, ինչա նշանակում սոված լինես։ Մանավանդ իսկական հավատացյալները, որ ծոմ պահել են, ծոմ պահելու հետ գոնե փորձառություն մի քիչ ունեն, իրանք հասկանում են ինչա նշանակում ծարավ ու սոված։ Հիմա կասես, որ ծոմ չեմ պահում, իսկական հավատացյալ չեմ, նոր մտնում ես, նոր մտնում ես հավատացյալի կյանքի մեջ, որովհետև հավատացյալի կյանքի մեջ համել ծոմու ծոմապահությունն ու աղոթքն է մտնում, հա, սիրելիս։ Դե ինչ ասում, ասում եմ, երանի նրանց Հիսուսի խոսքերն է, ովքեր սոված եւ ծարավ են արդարության։ Ճշմարտության գոտին հագի, արդարության զրահը, երրորդ ասում եմ 16 խոսքում, 15-ում, ձեր ոտները կոշիկ հագած խաղաղության ավետարանի պատրաստությունով։ Երրորդը խաղաղության ավետարանն է։ Ոչ թե կռվի ու դաժանության
այլ խաղաղության ավետարանը։ Ինչ է սա նշանակում։ Ինչ է նշանակում խաղաղության ավետարան տարածել։ Գիտես, եթե դու ինչ-որ կուսակցության անդամ ես, քո կուսակցության բուկլետներն ես, չէ՞ տարածում։ Եթե դու ինչ-որ ֆիրմայի ներկայացուցիչ ես, քեզ ռեկլամ են տվել, գովազդային ինչ-որ բրոշուրներ են տվել, դու դա ես տարածում։ Դու էլ երկնքի անդամ ես։ Երկնքից երբ որ ներկայացուցիչ եկավ երկիր, փառավորված հանդերձներով, փառավոր տեսքով, երբ որ եկավ երկիր, առաջի բանը ինչ ասեց։ Երկնքի ներկայացուցիչ ասեց շալոմ, խաղաղություն ձեզ։ Հա, առաջի բանը, որ շփոթված, խառնված աշակերտներին Հիսուսը ասեց, այդ շալոմն էր։ Խառնակցության ավետարան չկա, կռվի փշրելու, ջարդելու ավետարան չկա։ Կա մի հատ ավետարան, որը խաղաղության ավետարանն է։ Հռոմեացիս թղթում 12-րդ գլխում 18-19 խոսքերում գիտեք ինչ ասում։ Եթե կարելի է, որքանով ձեզնից է կախված, ամեն մարդու հետ խաղաղություն ունեցեք։ Որքանով ձեզնից է կախված, Աստծո խոսքն ասում, ամեն մարդու հետ խաղաղություն ունեցեք։ Եվ շարունակում է, ձեր անձերի համար վրեժ խնդրություն մի անեք, սիրելիներ, այ բարկությանը տեղ տվեք, որովհետև գրված է, վրեժ խնդրությունը իմն է, ես հատուցում կտամ, ասում է Տերը։ Գիտեք Աստված ինչ է ասում, չի ասում, դուք խաղաղ եղեք, ձեզ կջարդեն, կփշրեն, ես էլ կնայեմ, կասեմ, ինչ խաղաղ է երեխես։ Ես ինչ լավ է, լսի, ինչ օին ասես խաղացին գլխին, ինքը խաղաղ է։ Չի ասում դու խաղաղ եղի, վրեժ խնդրությունը իմն է։ Հատուցումը ինձ թող։ Արդար դատավորին թող։ Թող ես իմ գործը անեմ, բայց երբ որ դու խաղաղ չես, ես էլ չեմ կարա իմ գործը անեմ։ Երբ որ դու արդեն պատասխանը տալիս ես, ինձ անելու բան չի մնում։ Սա երկնային պրինցիպ է, հիշում եք, հա Հիսուսն ինչ էր ասում։ Եթե այս երկրի վրա մի լավություն ես անում, մեկը տենում ասում, մերսի, ես էլ երկնքում քեզ մերսի չեմ կարող ասեմ, որովհետև դու արդեն քո մերսին երկրի վրա ստացար։ Դրա համար ասում, երբ որ աջ ձեռքդ լավություն անում, թող ձախը չտենա ինչ ես անում։ Որ գաս ընդե ասեմ մերսի, աջ ձեռք, ես ինչ լավ բան արեցիր, բայց որ աջ ձեռքդ հանում է այն հայկական հարսանիքի շաբասի պես, եկել է $100 Ժողովուրդ, Վալոդը փող չունի, նայեք ինչ եմ անում։ Տանայ, հա ու գնաց։ Բրծավ։ Բոլորն ասել են, ախր շատ բարի ես եղբայր, ես ինչ լավ եղբայր է։ Համ բարի է, համ խաղաղասեր, համ զոհաբերող, ես ինչ սիրտ ունի։ $100 տվեց, հա, հիշում եք։ Հակոբոս 3:17-ում գիտեք ինչ ասում։ Վերին իմաստությունը սուրբ է, խաղաղարար եւ անկողմնասեր։ Մենք պետք է խաղաղության ավետարանը տարածող լինենք, սիրելիս։ Մենք պետք է գիտես ինչ լինենք, գիտես ինչ է նշանակում հավատացյալ իսկական։ Այ դու հիմա քո հաշվարկը արա, դու իսկական հավատացյալ ես, թե չէ։ Ամեն մեկս մեր հաշվարկը կարա հեշտ անի, մեզ դիտողներն էլ կարան հեշտ իրանց հաշվարկ անեն, իրանք իսկական հավատացյալ են, թե չէ։ Տեսեք, հավատացյալ նշանակում է վերջի կետ։ Բամբասանքը եկավ, հասավ քեզ, մեռավ։ Անեցքները եկան, այ թաղեմ դրանց բոյը, այն ինչ արեցին։ Խոսացին եկան, հասան քեզ, մեռավ, քեզից հետո չի շարունակվում։ Ինֆորմացիան վատ եկավ, մեռավ, ինչ ուզում ա գա, քո մոտ քեզնից հետո, գիտես ինչ է շարունակվում, կոպիտ ասած դու ֆիլտր ես, ինչքան կեղտոտ ջուր ուզում ա գա, քեզնից հետո խմելու ջուր պետք է դուրս գա։ Ամեն, ամեն, փառք Տիրոջը, էս է հավատացյալը, երբ որ ինչ ուզում ա գա, այս աշխարհում ես ապրում, չես կարա դրանից պրծնես, անգամ եթե մի րոպեով մտնում ես մի հատ համացանց, կեղտը լցվում ա վրաս։ Գալիս է, մի րոպեով ընկերուներիդ հետ գնացել ես սուրճ խմելու, գալիս է, խանութում առևտուր ես անում, կասայում մի քիչ երկար է հերթը, արդեն մի հատ ինֆորմացիա, մի կեղտ գալիս կպնում է քեզ, բայց դու պետք է լինես այդ վերջի կետը, որ քեզից հետո զուլալ ջուր դուրս գա, որ խաղաղություն է տալի, խաղաղ հանգիստ ջուր է դուրս գալիս, մաքուր զուլալ, ամեն։
Էսա հավատացյալի կարգավիճակը, կարա ստուգես, քեզ հետո ինչ է դուս գալիս։ Երբ եմ հասնելու տուն, զանգեմ Անուշին, ինձ թազա ինֆորմացիան պատմեմ։ Չալաղաջ ինֆորմացիա է եկել, հələ ոչ մեկ չգիտի։ Վերևներից ծանոթ ունես ինչ որ բան են հայտնել։ Ու դու վռազ մտածում ես, այս թազա ինֆորմացիան ինձնից տարածվի։ Չէ, արդեն այդ կեղտը եկել է, դու կեղտոտում ուղարկում ես։ Դու պիտի ֆիլտր լինես։ Քեզ հետո մենակ մաքուր ջուր դուս գա։ Չորրորդը 16 խոսքում ասում է. «Եվ ամենի վրա հավատքի վահան առեք, որ կարող լինեք չարի ամեն կրակոտ նետերը հանգցնել»։ Ամեն ինչի վրա ասում է հավատքի վահանը վերցրեք։ Հավատքի վահանը վերցրեք, որ կարողանաք հանգցնել չարի կրակոտ նետերը։ Գիտես, ոչ մեկիս համար գրած չի, որ չարը քո համար նետեր չունի։ Ամեն օր սատանան նետերի վրա գրած է։ Արմինե, Արսեն, Կարեն, Աշոտ, Նարինե, Գոր, Գևոր, գրած է սենց։ Հանում է նետը ու ուղարկում է։ Այս մեկին ատելություն է ուղարկում, այս մեկին գայթակղություն է ուղարկում, այս մեկին չգիտեմ ինչ է ուղարկում։ Ամեն օր քանի երից երկրի վրա ես այդ նետերը գալու են քո վրա։ Բարի լուր ունեմ քո համար, հա։ Ասում է հավատքի վահանը հագեք, որ կարողանաք հանգցնեք այդ նետերը։ Ընկնող քրիստոնյաները հենց այս խնդիրը ունեն։ Իրանք չեն կարողանում գայթակղությանը, նախանձին, ատելությանը հավատքով պատասխանեն։ Երբ որ գալիս է գայթակղություն, հավատքով պատասխանեն։ Երբ որ նախանձ է գալի մեջը, ասեն իմ Աստված ասել է նախանձը փտություն է ոսկորներին, ես չեմ նախանձում։ Ես հավատում եմ իմ Տիրոջը, որ սերը, խաղաղությունն է, ուրախությունն է։ Ես չեմ ուզում նախանձեմ։ Կրակոտ նետը հանգցնում ես, այն պատկերացրեք վառվող նետը մտցնում ես ջրի մեջ։ Մի հատ շատ հաճելի ձեն կա, որ այդ այնց բան արա, այն որ sense սատանան երկար ծրագիր է մշակում, հələ սրանց այս կողմից կարելի է մոտեն, հələ բերեք այն սիրուն ոսկե ջրած նետը, վառեք ամենալավ ավիո բենզինով, որ հանկարծ չհանգի ճանապարհին։ Sense քցում է քո վրա, ու sense դու բռնում ես, նայում ես իր աշկերի մեջ ու հաջորդը սովորացրու իրան, որ քո մոտից միշտ է ձենն է գալու իր համար։ Հա, ասում է հավատքի վահանով, որ կարողանաք թշնամու կրակոտ նետերը հանգցնել։ Ոնց դիմանամ։ Հեսա պարզ ասում է Պողոսը։ Կհակնվես սենց, գլխի կդնես սա, ձեռդ կբռնես այս սուրը, կոշիկները թող սրանք լինեն, պատրաստի զինվոր ես դու, ու կանգնած, ամենակարևորը կանգնած, այս ամեն ինչը ձեռդ որ պարկած ընես, ոչ մեկի պետք չես։ Ասում մինչև կանգնած չլնես, այս սրանք քեզ պետք չեն գալու։ Հաստատ կանգնի, ասում է, հաստատ կանգնի։ Սկզբից գիտեք ինչ անում Պողոսը, մեր հայերեն բառ կա, ասում են բան ասենց, դու խա տալի, հա։ Մեկ քեզ զորացնում է մի հատ քեզ։ Ասում է մի հատ հաստատ կանգնի հլա։ Կանգնի, հեսա քեզ հագցնում եմ, կանգնի մենակ։ Հանկարծ չթուլանաս։ Սատանայի ուզածն է, որ դու թուլանաս։ Այսի կյանք չի, այ մարդ է։ Տեր Աստված, այս ինչ անիմաստ կյանք է, այս ինչ դաժան կյանք է, այս ինչ վիրուսոտ կյանք է, այս ինչ ինչոտ կյանք է։ Արդեն всё, ուրեմն նշանակում է կիսաանգած ես, ես մի քիչ թուլացել ես արդեն։ Ու սկսում է սխմելը վերևից, հələ, բա էսի հələ ինչ է, ինչ է քեզ սպասում։ Մեկ էլ հանկարծ տունը մի բան չի ստացվում։ Գնա, սխմեց։ Պողոս ասում է հաստատ կանգնի։ Հաստատ կանգնի, հեսա քեզ հագցնում եմ։ Ու սկսում է հագցնելը։ Հաջորդը խոսում է 17-րդ խոսքում 17-րդ խոսք եւ փրկության սաղավարտն առեք փրկության սաղավարտն է հաջորդը գիտես ինչ նշանակում փրկության սաղավարտ սա կարևոր բան է վստահ եղի որ փրկված ես սիրելիս վստահ եղի որ փրկված ես շատ կարևոր է եթե վստահ չեղար քեզ հեշտ է գցելը Իսկ լավագույն վստահությունը գիտես որն է սուրբ կյանքով ապրելը լավագույն վստահությունը փրկված լինելու դա սուրբ կյանքով ապրելն է Շատ եմ լսել քրիստոնյաների ովքեր ել վստահ չեն իրանց փրկության վրա Դա գիտես ինչ է նշան է իմ համար եթե մարդ ասում է ես ել վստահ չեմ ել փրկված եմ թե չէ իմ համար նշան է արդեն որ մեղքի մեջ եմ արդեն
Փրկության սաղավարտը հագեք։ Ինչ ուզում ա լինի դու փրկված ես։ Ապրի սուրբ կյանքով, աշխարհն էլ շուռ գա։ Քեզ էլ հետը շուռ տա, մեկը փրկված ես, գնում ես տուն։ Սրանից մեծ վստահություն չկա, երբ որ դու գիտես ինչ ուզում ա լինի էլ իմ հետ, այս կյանքը այնքան փոփոխական է, ոչ մի բան չես կարող իմանաս վաղ ինչ կարա լինի։ Բայց երբ որ դու վստահ ես, որ դու փրկված ես, այդքան էլ քեզ չի հետաքրքրում վաղ ինչ ա լինելու։ Բայց երբ որ վստահ ես քո փրկության վրա, մտածում ես, այ մարդ, բա որ հանկարծ վաղը վիրուսը կպավ ինձ տարավ, ինչ եմ անելու։ Իսկ երբ որ վստահ ես, ասում ես, վիրուս կլինի, խնդիր կլինի, հիվանդություն կլինի, չէ, ինչ ուզում ա լինի։ Պողոս Արաքյանը ասում է, ոչ մի բան չի կարա բաժանի ինձ էլ Աստծուց։ Բրծավ, ես վստահ եմ իմ փրկության վրա։ Երբ որ դու վստահ ես քո փրկության վրա, սատանան էլ արդեն ուրիշ դիրքից է նայում քեզ։ Չի գալի համոզի ասի, այ մարդ մեկը չգիտես դժոխ քեզ գնալու թե դրախտ, քո համար կյանք արա էլի։ Օրը կգա կիմանաս։ Փառք Տիրոջը։ Փրկության սաղավարտը սիրելիս։ Եթե դու վստահ ես, որ դու փրկված ես, շատ բաներ քո կյանքում հեշտանում են։ Կյանքդ հեշտ է դառնում։ Էլ չես սկսում մրթալ ամեն իրավիճակից, այ մարդ ես ինչ է, ես քեզ այնց բան եղավ։ Ես ինչ տեղը սա ցավում, մեկը փրկված ես։ Ծառնարանում բան չկա, մեկը փրկված ես, ինչ անենք չկա։ Երկնային սառնարանը միշտ լիքն ալնելու, մի քիչ ամփերի էլի։ Մեկը փրկված ես էլի։ Երբ որ փրկված այդ վստահությունը կա, փրկության հեշտ ես ապրում սիրելիս։ Բայց քանի դեռ դու վստահ ես, որ քո փրկության վրա սատանան սկսում է դրա վրա խաղալ քո կյանքում։ Հետո վերջում գիտեք ինչ է ասում։ Չէ, դու դժվար փրկվես, ավելի լավ է, քանի ես երկրի վրա ես կյանք արա։ Քանի ես երկրի վրա ես գոնե կիմանաս կյանք ես արել։ Թակարդն է սատանայի։ Բայց երբ որ դու վստահ ես քո փրկության վրա, այս կյանքը էժանանում է սիրելիս։ Հա, այս կյանքի խնդիրներն են էժանանում։ Ինչ խնդրեմ ուզում ա բերի, այնը հայկական մի հատ պատմություն կա, քեֆ անողի, քեֆը չի պակսի, հիշում եք։ Որ թագավորը ինչ օրենք խաղում է, ինչ օրենք անում է, այդ մարդը մեկը քեֆ է անում։ Որովհետև ինքը կապված չի թագավորի օրենքներից, ինքը ունի ճանապարհ, ես պետք է կյանք անեմ։ Հիմա նույնը փրկությունը, եթե դու վստահ ես փրկությանդ վրա, այս աշխարհը ինչ օին գա, ինչ օին բերի քո վրա, մեկը երկնքում կյանք ունեմ անելու եմ, ինչ ուզում ա լինիս թե։ Ամեն։ Հա մի քիչ դժվար է լինի։ Գիտեք, Հիսուսը սուտասան չի։ Հիսուսը սուտասան չի, չասեց ձեր համար դժվար է լինելու։ Չգիտեմ ինչ եք անելու, ոնց է, չասեց կներեք, ձեր համար հեշտ է լինելու, սենց խալիներ են փռելու, չգիտեմ ինչեր եք ապրելու, ճոխություններ եք անելու, ասեց նեղա ճանապարհը, փշոտա ճանապարհը դժվար է, ինձ արել են, ձեզ են անելու, բայց հաջացեք, ես հաղթել եմ այս աշխարհը։ Իր ասած խոսքերն է, քրիստոնյան ով ուզում է ապրի հեշտ կյանքով, ինքը սատանայի ստի մեջ է։ Հավատա ինձ։ Քրիստոնյան, եթե ուզում է ապրի հեշտ կյանքով, ինքը սատանայի ստի մեջ է։ Դուք ասես ինչ ամեն օր տանջվենք։ Չէ, տանջանքի մասին չի խոսք, ասում է երանի ձեզ, որ հարացվում եք արդարության համար։ Երանի ձեզ, որ իմ անունի համար ձեզ բաներ կասեն։ Էս է երանելությունը։ Էսի փրկված մարդու կարգավիճակ է, սիրելիս։ Հաջորդը ես կխնդրեմ փառաբանությունը արդեն կա, այսօր մենք հաղորդություն ենք ընդունելու։ Հաջորդը 6-րդը, ինչ ասում է հակեք, ունեցեք։ Գրված է 18-րդ խոսքում։ 17-ի վերջը կարդամ, եւ հոգու սուրը, որ Աստծո խոսքն է։ Փրկության սաղավարտը առեք եւ հոգու սուրը, որ Աստծո խոսքն է։ Տեսեք ինչ է ասում։ Հագնվեցիք, հիմա ձեռը ձենք պիտի լինի թե չէ։ Ասում է հոգու սուրը վերցրեք։ Որը գիտեք որն է։ Աստծո խոսքը։ Հիսուսը հիշում եք ինչ ասեց վերջում։ Ինչ ունեք, չունեք, ծախեք, թուր առեք։ Տղեկ ասին 2 հատ թուր ունենք հերիքա։ Զգաց, տեղ չի ասել, ասես բավական է։ Լավ հասկացաք ինչ եմ ասում։ Թուր առեք ինչ ունեք, չունեք։ Աստծո խոսքն է։ Գիտես ոնց դու կռվի մեջ ես, ճիշտ է։ Պողոսը զենքեր է ասում, պաշտպանական, հարձակվողական, այդ ամեն ինչը ասում է հակի։
Հասկացնելով, որ դու կռվի մեջ ես։ Գիտես, ամեն պատերազմ ունի իր ստրատեգիան։ Չէ՞։ Ունի իր ռազմավարությունը, որ կողմից մոտենաս, ինչ անես, որտեղ գնաս, որտեղ լռես, որտեղ գոռաս, որտեղ որ պաշտպանվես, որտեղ ինչ զենք օգտագործես, ամեն պատերազմ ունի իր ռազմավարությունը։ Նորմալ չի քրիստոնյան մտելա հոգևոր պատերազմի մեջ ու չգիտի իր ռազմավարությունը։ Այս մի ամիս առաջվա կռվի ժամանակ խնդիրներից մեկը այն էր ինձ ոնց որ տեղա հասել, չգիտեմ ինչքանով է դա ճիշտ, բայց խնդիրներից մեկը այն էր, որ ռազմավարություն չկար մեր ժողովրդի մոտ։ Մեր զինվորները ամեն մեկը կռվում էր ոնց պատահի, որովհետև իրանց ասող չկար ինչ անեն, ուղղակի պաշտպանվում էին։ Խառնվել էր իր ռազմավարությունը։ Մի երկու ղեկավարի ռազմավարության վիրավորել էին, ամեն ինչ խառնել էին իրար։ Երբ որ չունես ռազմավարություն, թե ոնց պիտի կռվեմ, դու արդեն կիսապարտված վիճակում ես։ Դրա համար կարդաղից խոսքը, իմացի ես խոսքը, այստեղ բանաձևերը սաղ կա, ոնց կռվես, ոնց հաղթես։ Եղբայրներին է մանավանդ վերաբերվում։ Շատ եղբայրներ գիտեմ, որ տարիներով քրիստոնյա են, բայց Աստվածաշունչ չեն կարդում։ Բա ոնց ես ընտանիքիդ համար կանգնելու, եթե խոսքը ստրատեգիա չունես կանգնելու։ Ոնց ես կանգնելու քո ընտանիքի համար, եթե չես կարդում ամեն օր, հասկանաս այսօրվա իմ ստրատեգիան ոնց է, ասում հոգու սուրը առեք կռվելու համար, հա, որը Աստծո խոսքն է։ Կարդա գիրք, կարդա Աստվածաշունչը ելիս։ Շատ հարցեր քո մոտ շատ ավելի հեշտ կլուծվեն, քան դու կարծում էիր։ Շատ հարցերի պատասխան շատ ավելի արագ կստանաս, քան դու կարծում էիր։ Շատ մեծ գաղտնիքներ քո համար կբացվեն, որ երբեք չէիր սպասում։ Շատ ճանապարհներ ու լույսեր Տերը ցույց կտա, որ քո համար անհնարին էր, կարդա Աստվածաշունչը։ Այսօր աշխարհը մարգարեության ցավով տառապում է, բոլորն ուզում են մարգարելն, մարգարեան, ոնց որ հիվանդություն լինի։ Հենց աշխարհի ամենաուժեղ մարգարեությունը գրած արդեն, կարդա։ Կարդաս դեից վերցու, դեմ չեմ մարգարենին, Տերը օրհնի իրանց, բայց ամեն մարդ ուզում է մարգարե լինի առանց մարգարեության գրքի։ Կարդա այս գիրքը։ Այնքան մարգարեություն կա հենց քո կյանքի համար կզարմանաս։ Եվ վերջինը 7-րդ 18 խոսքում գրված է այսպես. Ամեն աղոթքով եւ աղաչանքով աղոթք արեք ամեն ժամանակ հոգով եւ սրանով հսկեք բոլոր հարատեվությամբ եւ աղաչանքով ամեն սուրբերի համար եւ իմ համար էլ, որ ինձ խոսք տրվի իմ բերանը բանալու ժամանակ, որ համարձակությունով հասկացնեմ ավերտարանի խորհուրդը։ Հետաքրքիր բան ասում Պողոսը։ Այս ամեն ինչը արեցիր, հագցրեց շորերդ, զենքը տվեց ձեռդ, ու հիմա գիտես ինչ է ասում։ Ասում որ այս ամեն ինչը արեցիր, հիմա լավ ժամանակն է, ասում ուրիշների համար աղոթես։ Մեկ էլ իմ համար շեշտում է, որովհետև կռվի դաշտում եմ, առաջնագծում եմ աղոթի իմ համար։ Մենք ինչքան ենք աղոթել մեր առաջնագծի երեխեքի համար։ Ասում աղոթի իմ համար, հագնեվի որ աղոթես այդ մարդկանց համար։ Աղոթքը, ծոմը, դրանք կարևոր բան է մեր քրիստոնեական կյանքի։ Դրանք առաջ մղող, պատերը քանդող շատ հարցեր, որ առանց դրա չեն լուծվում, աղոթքով ու ծոմով լուծվում է սիրելիս։ Դու հագնված ես, զենքը ձեռդ է, բայց պետք է արդեն գնաս կռիվ։ Արի ոտքի կանգնենք։ Գիտես, այս 6-ը, առաջինից 6-ը ինքը հագցնում է քեզ։ Առաջինից 6-ը ստեղից գնալու ես տնից, դա գնալու ես տուն, ու անես, հա, բայց 7-րդը ասում է կարաս հենց հիմա անես։ Եթե ընդ է ասում արդարություն պահի, ճշմարտություն պահի, խաղաղություն պահի, եւ այլը, եւ այլը, եւ այլը, 7-րդը ասում է աղոթի բոլորի համար մանավանդ իմ։ Դրա համար մենք այսօր աղոթելու ենք, հա, մենք հերթական անգամ աղոթելու ենք, բայց չեմ ուզում ուղակի աղոթես ու ասես ես այսօրվա խոսքը արեցի, այն առաջի 6-ը պետք է գնաս պահես։ Եթե ուզում ես կանգնած մնաս, որովհետև այս աշխարհը այն նկատել եք, չէ՞ որ մարդը քայլելուց ալնում ոտքի հետևից sense խփում են, ոտը ոտին է կպնում ու ընկնում է։ Այս աշխարհը միշտ քեզ այտենց խփում է, որ ընկնես։ Ինքը չի թողելու ինձ ու քեզ հանգիստ։ Քանի երկրի վրա ես հա խփելու է։ Բայց խոսքը ասում է
հագի է սպառազինությունը, որ կանգնած մնաս եւ աղոտ քարա, հատկապես ուրիշների համար։ Պողոս էլ ասում է նամանավանդ իմ համար, որ կարողանամ խոսքը տարածեմ։ Մենք հիմա աղոթելու ենք ուրիշների համար, այդ ուրիշը ուրիշ չեն։ Աղոթելու ենք նախ մեր Հայաստանի համար, էլի ու էլի։ Աղոթելու ենք, որովհետեւ այդքան էլ բարի լավ վիճակում չի երկիրը, իսկ ես ու դու մեր պատերազմը մարմնի ու արունի հետ չի։ Ինչ որ հոգևոր աշխարհում մի չարիք 2 տարի առաջ գնաց, հոգևոր աշխարհից, ինչ որ մի ուրիշ չարիք եկե նստել է հիմա էլի ազգի վրա։ Աղոթենք, որ այդ չարիքն է ցրվի։ Ու աղոթենք մեր զինվորների համար, որ հետ կան։ Մենք էլ հավատացյալների համար աղոթենք, որ կանգնած մնան, սիրելիս, ու դու էլ կանգնած մնաս։ Ես, մենք կանգնած մնանք։ Ընկածին հեշտ է ծեծելը, ընկածին հեշտ է գցելը։ Արի աղոթենք։ Երկնային օրհնում ենք քո մեծ ու սուրբ անունը։ Գոհանում ենք քեզանից, որ դու լսում ու պատասխանում ես, Տեր։ Տեր արքա, մենք խնդրում ենք հիմա, օգնի մեզ հագնվենք սպառազինությունը քո երկնային ու կանգնած, հաստատ կանգնած կռիվ անենք, ոչ թե մարդկանց հետ, ոչ թե պետությունների ու իրավիճակների հետ, այլ կռվենք այն չար ուժերի հետ, որ երկնավորներում են, Տեր։ Մենք խնդրում ենք, օգնի մեզ մնանք կանգնած, Տեր, սպառազինված քեզանով, Տեր։ Ու մենք հիմա աղոթում ենք, Տեր Աստված, կանգնած տեղից աղոթում ենք մեր ազգի Հայաստանի համար։ Մենք աղոթում ենք քո փրկության համար, որ գա Հայաստանի վրա։ Այն վախը, պանիկան, անհանգստությունը, այն անորոշությունը, որ կա երկրի վրա, թող ցրվի, Տեր արքա, Հիսուսի անունով։ Թող հաստատություն գա, վստահություն գա, որ դու ես մեր երկրի Տերը ու ոչինչ չի կարա մեր երկիրը գցի, Տեր։ Հիսուս Քրիստոսի անունով մենք հռչակում ենք երկնային հրեշտակային պատնեշ մեր երկրի 4 բոլորը, որպեսզի ոչ մի սխալ սատանայի նետ չգա ու չհասնի մեր ազգին։ Մենք քադում ենք դիվային խորհուրդները մեր ազգի վրայից, ամեն դեպ որ կանգնած ուզում է քանդի մեր ազգը, ասում ենք չքվի Հիսուսի անունով։ Մեր ազգը Տիրոջ սեփականությունն է, ու մենք հռչակում ենք Քրիստոսի վերջի խոսքը, վերջնական խոսքը մեր ազգի վրա, մեր ժողովրդի վրա։ Հիսուսի զորավոր անունով օրհնում ենք մեր հայ ազգին, որտեղ էլ որ կլինի ինքը, թող քո օրհնությունը լինի իր վրա, Տեր։ Օրհնում ենք ամեն գերի, որ հիմա գերության մեջ է, ու ասում ենք թող Տեր արքա պաշտպանությունը իրանց հետ լինի, եւ իրանք վերադառնան փառքով առանց տանջանքների։ Մենք քանդում ենք այդ պիղծ վայրենի դևերի իշխանությունը այն մարդկանց վրայից, որ տանջանքի են իրանց ենթարկում։ Ու ասում ենք հեռացրեք ձեր թաթերը մեր տղաների վրայից, Հիսուսի անունով։ Մենք օրհնում ենք ամեն մի գերի ու ասում ենք օրհնված վերադարձ, Հիսուս Քրիստոսի անունով։ Օրհնում ենք բոլոր վիրավոր զինվորներին ու ասում ենք բժշկություն Հիսուսի անունով։ Օրհնում ենք բոլոր կորածներին ու ասում ենք թող բացահայտվի ամեն մեկի անունը, որտեղ այնքը ոնց է, ինչ կարգավիճակում է, Հիսուս Քրիստոսի անունով։ Երկնային արքա, փառք ենք քեզ տալի, մեծարում ենք քեզ, Տեր, եւ աղոթում ենք, Տեր, աղաչանք ենք բարձրացնում մեր ազգի համար, Տեր արքա, մեր հավատացյալ ժողովրդի համար նաեւ, այն երկնային ազգի համար, որ կոչվում է հավատացյալ, Տեր։ Խնդրում ենք օրհնի, բարձրացրու ոտքերը հաստատի ամեն հավատացյալի։ Թող հեռանա ամեն տեսակի սխալ բան իրանց կյանքերից։ Մեղքը թող հեռանա ու թող սրբություն գա, Տեր։ Օրհնի նաև Ռուսաստանը, Տեր, այս երկիրը, որտեղ մենք ապրում ենք, Տեր։ Թող քո ապաշխարությունը իջնի այս երկրի վրա, Տեր։ Հիսուսի անունով մենք քո ձեռքն ենք հանձնում այս երկիրը ու հռչակում ենք քրիստոնյա հավատացյալ երկիր, Հիսուսի զորավոր անունով։ Շնորհակալ ենք քեզանից, Սուրբ կատարյալ Աստված, որ դու լսում ու պատասխանում ես։ Մեծ ես դու, Տեր, մեծ ես դու մեր արքա։ Հալելույա։ Ամեն։ Ամեն, փառք Տիրոջը։ Փառք ամենակարող Աստծուն։ Փառք մեր Աստծուն։ Տեր օրհնի ձեզ։ Այսօր մենք հաղորդություն ենք ունենալու։ Դրա համար ես խոսքը այսքանով կվերջացնեմ։ Սպառազինվի Տիրոջ զենքերով, սիրելիս։ Գիտես, այս զենքերի մեջ փախուստի զենքեր չկան։ Այս զենքերը բոլորը հաղթանակի զենքեր են, կանգնելու ու հաղթելու։ Հա, դրա համար մնաք կանգնած։ Հերիքա մենք տեսնենք ընկած քրիստոնյաներ, հա։ Հերիքա տեսնենք ինչ է անում սատանան, ոնց է ուրախանում, երբ որ գցում է մեր քույր ու եղբայրներին։ Դու ինքդ էլ շատերին ես ճանաչում։ Դրա համար մնա կանգնած, սիրելիս։ Տերը օրհնի ձեզ։ Հիմա մենք
Այսօր հաղորդություն կունենանք։ Ես կարդամ Պողոս առաքյալի խոսքերը Կորինթացիս թղթից։ Կորինթացիս 11-րդ գլխում Պողոս առաքյալը խոսում է հաղորդության մասին։ Բայց մինչև ես կարդամ ու մենք կընդունենք, ես մի կարևոր բան եմ ուզում անենք իրար հետ։ Սիրելիներս, գիտես, հաղորդություն ընդունել նշանակում է հաղորդակցվել Քրիստոսի հետ։ Չես կարող հաղորդակցվել Քրիստոսի հետ կեղտոտ ձեռքերով, կեղտոտ մտքերով, կեղտոտ շուրթերով։ Դրա համար ես խնդրելու եմ, որ դու իմ հետ հիմա խորհես, եթե քո կյանքում կան մեղքեր, խորհես դրանց մասին ու ներողություն խնդրես Հիսուսից։ Ներողություն խնդրես ու ասես Տեր, ես ներողություն եմ խնդրում։ Ես խնդրելու եմ նաև, որ մեզ միանան նույն մարդիկ, ովքեր այսօր առաջի անգամ են։ Եթե դու առաջի անգամ ես, ես կխնդրեմ, որ դու մեր հետ այդ աղոթքը անես։ Գալու ենք Հիսուսի առաջ, ասենք Տեր կներես, կյանքս քեզ եմ տալիս։ Ուզում եմ մաքուր շուրթերով, մաքուր ձեռքերով, մաքուր սրտով, մաքուր մտքերով ընդունել Սուրբ հաղորդությունը։ Դրա համար ես կխնդրեմ մի փակես աչքերդ ու սկսես ներողություն խնդրել այն բոլոր մեղքերի համար, որոնք որ կան քո կյանքում։ Ուղղակի սկսես ասել Տերների ինձ։ Հետո մենք իրար հետ մի աղոթք կանենք։ Մի քանի վայրկյան ուղղակի քո ներսում սկսի ներողություն խնդրել Տիրոջից։ Աստծո խոսքն ասում է, եթե դու ներողություն ես խնդրում, ինքը հավատարիմ է, որ ների ու մաքրի քեզ։ Հիմա ես կխնդրեմ իմ հետ կրկնես, մենք իրար հետ բարձրաձայն ապաշխարենք։ Ասա երկնային Արքա, ես գալիս եմ քո առաջ Հիսուս Քրիստոսի անունով։ Հիսուս, ես ներողություն եմ խնդրում իմ արած բոլոր մեղքերի համար։ Ապաշխարում եմ և հրաժարվում դրանցից, ներիր ինձ, մաքրի ինձ և լցրու ինձ քո Սուրբ Հոգով։ Դու ես իմ Տերը ու իմ Աստվածը։ Ամեն։ Ամեն, փառք Տիրոջը։ Տերը օրհնի քեզ, Տերը օրհնի քեզ, մաքրի քեզ սիրելիս։ Պողոս առաքյալն ասում է այսպիսի խոսքեր. որովհետև ես Տերից ընդունեցի այն, որ ձեզ էլ ավանդեցի, որ Տեր Հիսուսը այն գիշեր, որ մատնվում էր, հացը առավ և գոհանալուց հետո կտրեց և ասեց. առեք երեք, այս է իմ մարմինը, որ ձեր համար կոտրվում է, այս արեք իմ հիշատակի համար։ Այնպես էլ ընթրիքը ուտելուց հետո բաժակը առավ ու ասեց. այս բաժակը նոր ուխտն է իմ արունով, այս արեք, քանի անգամ որ խմեք, իմ հիշատակի համար։ Մենք այսօր անելու ենք այն, ինչ արել է Հիսուսը։ Մենք վերցնելու ենք հացը, գինին օրհնելու ենք, հետո ընդունելու ենք։ Ընդունելու ենք իր հիշատակի համար, ընդունելու ենք, որ մի անգամ ևս հիշենք, որ Հիսուսը խաչվել է, որ ես ու դու ապրենք։ Աստված իր որդու կյանքը տվել է, որ դու քո որդին կյանք ունենաք։ Ամեն։ Փառք Տիրոջը, պարզի ձեռքերդ օրհնենք հաղորդությունը։ Երկնային Արքա, մենք քո առաջ ենք բերում այս պարգևները, խնդրում ենք, որ քո օրհնությունը իջացնես այս հացի եւ գինու վրա, որ մենք ընդունելով այն հաղորդակցվենք քո հետ, Տեր։ Մենք սա հռչակում ենք Սուրբ հաղորդություն, Տեր, Հիսուսի զորավոր անունով, եւ ասում ենք շնորհակալություն քեզ այս հնարավորության համար, փառավոր Աստված։ Հալելույա։ Ամեն։ Ամեն, փառք Տիրոջը։ Ես կխնդրեմ մոտենան, փառք Տիրոջը, արժի ծափահարել Տիրոջը։ Ես կխնդրեմ փառք Աստծուն, փառք մեր Աստծուն։ Ես կխնդրեմ ծառայողները մոտենան, մեր փառաբանությունը կվերցնի երգ եւ դուք կարող եք մոտենալ, ամեն ինչ պատրաստ է եւ ընդունել հաղորդությունը։ Տերը օրհնի ձեզ։ Siro
Հիսուս փոխվեց ողջ կյանքն իմ հավի